Նայմրա Ռոք խմբի մենակատար Վան Եղազարյանը անդրադարձել է երկիր սուպերսակոյի մասնակցությամբ հարցազրույցին, որի ժամանակ նա խոսել է մուղամի մասին և ասել, որ այն մերն է եղել և Կոմիտասն է եկել այդ նոտաները ջնջել։ Վանը հետևյալն է ասել. Հայաստանի Հանրապետության առաջին ելքով նսեմացվեց հայ մշակույթի բարձագույն արժեքը՝ Կոմիտասը։ Վերջերս կարդացի Թուրքիայում դատի են տվել մի աղջիկ բլոգերի, որն իր Instagram-ի ուղիղ եթերում թուրքական լիրան, որի վրա Աթաթուրքի նկարն է, գցել էր զուգարանը. 7 տարվա ազատազրկում է սպառնում։ Այս համեմատությունը հազարավոր օրինակներից մեկն է, որ այն ամեն ինչ կատարվում է մեզ հետ համաչափ ու տրամաբանական։